Ապրեն իրանք, շատ լավ են արել, ես էլ լնեի, ես էլ կստանայի։ Կոհեք նրանց ընդունած օրենքներից։ Բոլոր օրենքներն էլ շատ եմ սիրում, իրանց էլ հետը։ Ազգային ժողովի պատգամավորները պարգևավճարներ են ստացել, ինչպես եք դրան նայում։ Ոնց պիտի նայեմ, իրանց նա ինչ ուզում են էլ անում են։ Իսկ նրանց ընդունած օրենքներից գոհեք։ Ոչ, երբեք։ Ես խաբար չեմ, չգիտեմ, ոնց իմանամ։ Երեկ Ալեն Սիմոնյանն է հայտնել, որ պարգևատրվել է։ Ես թոշակառու մարդ եմ, ես դες բաներից խաբար էլ չեմ, այնքան։ Իհարկե նորմալ է։ Պետք է գումար տամ, որ մարդիկ աշխատեն։ Գոհեք նրանց ընդունած օրենքներից։ Լրիվ գոհեմ։ Երևի լավ են աշխատում ավելի։ Գոհեք նրանց աշխատանքը։ Ես ոչ մեկից գող չեմ։ Չգիտեմ, չտաղթե։ Ոչ այնքան։ Ես իմ համարյա տետ կան է զբաղված չեն այդ պատգամավորներ իմ կարծիքով։ Չեմ կարող ասել։ Միշտ էլ ստանում են։ Իրանց մոտ դա գնում ա տենց։ Նախնիներից սկսած իրանցով վերջացրած, սովորիտ է դարձել։ Ես ուզում եմ, որ ուսուցիչներին պարգևավճար տամ, որտեվ ամենաարժանավորներն են։ Որտեվ մինիստրը մանկաբարձի խելք կա, միատ նախադաշության մեջ վեցած սխալ է գերենա, դասադույի մոտ, վեցած սխալ է ուղղ է մինիստրի։ Իհարկե, նայած ես իմ ոնց ասեմ, որ ընդունում են երևի գոհ ենք։ Իհարկե ոչ։ Ինչու՞։ Որտեվ չգիտեմ, էլի մենակ սուտի օրենքներ քննարկելով, սուտի, չգիտեմ, իրանց մենակ կուտոկին է հասնում այդ պարգևավճարները, ուրիշներին չի հասնում պարգևավճարները, այնքան մարդիկ կան, որ սրտանց իրանց հասնում է պարգևավճար, ոչ թե իրանց։ Իրանք ինչ են անում, սուշխմելով, բանանելով, սուտի կնոկա սեղմելով պարգևավճարներ ստանան, հա, ես կառավարությանը ասում եմ, դե որ տենց է, ես ագին գործ եմ անում, թող իզե պարգևավճար տան։ Նորմալ, որ լավ աշխատի, թող ստանա։ Բոլորն են ստացել։ Շատ սխալ է, որ բոլորն են ստացել, հատկապես Հայաստան խմբակցությունը եւ պատիվ ունեմ, չունեմ խմբակցությունը, որոնք չեն էլ գալիս աշխատանքի, ինչի պետք է պարգևավճար ստանան։ Պարգևավճարը տրվում է լավագույն աշխատողին։ Ես ձեր ոչ մի լրատվականին է ճիշտն ասած չեմ հավատում, բայց տենց ես չեմ նայում ազգային ժողովին չեմ նայում, ուղղակի եթե մենակ հաշվի առնեն, որ պատգամավոր են, ասենք պատգամավոր են, բայց չէ, պատգամավոր են, բայց աշխատանքի չեն ներկայանում, մենակ դա էլ հաշվի առնելով, ու չենք տեսել, որ ինչ-որ մի օրինագիծ բերեն կամ բան, մենակ ոնց որ գան հատուկ կռիվ հրահրելու, որպեսզի մարդիկ նայեն ու իրանց վատը զգան, որ իրանց ազգային ժողովը այս տեսքը ունի։ Ես մարակ Վահագն Խաչատրյանի կռիվն եմ նայել, ոչ մի բան։ Եթե լավ են աշխատը, իհարկե նորմալ ենք համարում։ Դե գիտեք ինչ կա, դե հիմա եթե մեկը ստանում, թե բոլորը ստանան արդեն, չեն կարա առանձնացնեն մեկին տան, մեկին չտան, դե ինչ ասեմ։ Նորմալ է, որ աշխատանքից բացակայել են, օրենսդրական ոչ մի փոփոխություն։ Ոչ, դա նորմալ չի, չէ, իհարկե դա նորմալ չի, եթե բացակայում են, պետք է աշխատավար չտան, պետք է պահումներ անեն։ Այդ օրերը պետք է պահեն։ Իսկ թվա ճիշտը դա է, չէ։ Պետք է հատը դրովի լինի, ով լավ է աշխատում ստանա, ով ոչ, ոչ։ Պետք է ուրմը կրճատը, շնորհակալություն ձեզ։ Ազգային ժողովի պատգամավորները պարգևավճարներ են ստացել, նորմալ եք դա համարում։ Եթե մարդիկ աշխատում պետք է ստանա, բա ինչ պետք է անեն։ Բոլոր պատգամավորներն են ստացել, անգամ նրանք, ովքեր երբեմն բացակայել են աշխատանքից։ Այ նրանց вообще պետք է այն ՎԿԱ-ն անցերից խնել, որովհետև մենք նրանց ձայն ենք տվել։ Հարկ եմ վճարում ես իրենց, իմ աշխատավարձից, իմ տղայի աշխատավարձից, իմ հարցի աշխատավարձից, նրանք բավականին բարձր աշխատավարձներ են ստանում, եւ ազգային ժողովը ոչ մի բան չեն անում, միայն պառակ տվեն Հայաստանը։ Այդ դա վերաբերում է Քոչոյի, Սերջի, բանի այդ կամպանիային, դրանք ընդդեմ նստելու իրավունք չունեն, դրանք պետք է գետին մտնեն։ Նրանց չի հասնում այդ փողը, որովհետեւ մեզ պես հասարակ մարդիկ
Իրանց բերանից կտրում են տալիս են, իրանց փոխանակ մեր երեխաներ ուտել։